Ջրի արտահոսքի հետքերով նոր վերանորոգած բնակարան է, ոնց հասկանում եմ նոր էլ վերանորոգել են, ամիսներ են կիրառել, պատվիրատուն այստեղ խոնավության հոտ է առել, այս խոհանոցի հատվածից եկել եմ ստուգումների, ճնշումներով տաք ջրից ունեմ հոսք, այսինքն տաք ջրից անկում ունեմ, տաք ջրի հիմնական մասը կահույքի հետևով է գնում, տեսնենք ոնց են կարողանում տեղորոշել։ Դե ինչ ակուստիկ լսումները բերել են այս հիգիենիկ դուշի հատվածը, խողովակաշարը, երկու զույգ խողովակաշար այս հատվածով է գալի, երկու զույգ խողովակաշար պատի հետևով, խոհանոցի կահույքի տակով։ Գերաղմուկի մասը գալիս է հակառակ կողմից բաղանիքի, բայց իմ հուշումով պատվիրատուն համաձայնել է, որ այս հատվածից քանդենք, այսինքն այս հատվածից ավելի էժան կլինի վերանորոգելը։ Աղմուկի գերակա մասը այստեղ է, սև օղակը։ Դե ինչ տեղը հայտնաբերված է ի գիտություն կոլեգաներիս և ի պահանջ պատվիրատուներին, այս նման ներկառուցվող բաները, հանգույցները ամերիկան կեքով դները վտանգավոր է։ Այ ամերիկան է հոսում, այսինքն այդ մեջի պրակլատկաները տաք հովից, հիդրոուդարներից ուղղակի թուլանում են։ Այս մեծ ջրի տեսքով։ Այդ ջրի տեսքով ամերիկան կից հոսքը։